մի հոգի հայտարարեց, որ կառավարության նիստում պիտի քննարկեն, արդյոք հնարավոր է առանց տղամարդու մասնակցության երեխա ունենալ։ Հայտարարել է, չէ, որ սուտ չեմ ասում։ Եթե այդպիսի բան է հայտարարել մարդը, արդեն հասկանում ես, որ ինքը չգիտի, թե ինչ է նշանակում Աստված։ Այսինքն ինքը չի հասկանում, որ Աստված նշանակում է ամենակարող։ Եվ այդ մարդու աստվածաբանական գործերի մասին խոսելը ավելի քան անհեթեթ է։ Ընդհանրապես ասում են, որ կա Կեսարինը Կեսարին, Աստծուն Աստծուն դրույթը, որը պետք է յուրացներ մանավանդ պետական գործիչը, բայց ինքը համարձակվում է մխրճվել այլ ոլորտ, չհասկանալով, որ անգամ եթե որևէ հոգևորական ինչ որ կանոն խախտել է, դրա համար ամենակարողը սահմանել է ամեն շաբաթյա, ամեն շաբաթվա մեջ մեկ անգամ կիրակի օրը գոնե պատարագ, խոստովանություն, եւ քրիստոնեությունը մարդուն որևէ սխալի համար ոչ թե ոչնչացնում, այլ հնարավորություն է տալիս ապաշխարել եւ գնալ առաջ։